Հրապարակ օրաթերթը գրում է. Սրբազաններին ու ընդդիմադիրներին կալանավորելու գործով առաջամարտիկ դատավոր Մասիս Մելքոնյանի հարցը վերջին օրերին շատ քննարկվեց հանրային դաշտում։ Շատերն ապշած էին, թե ինչպես կարող է դատավորը կարմիր գծեր, սրբություններ չունենալ, օրենքն այդքան ցուցադրաբար տրորել եւ հանուն պաշտոնի ուրանալ ամեն ինչ։ Մելքոնյանի ընտանիքի մտերիմներից մեկը մեզ ասաց, որ նա ոչ միայն իրավական հարցերում օրինավոր ու բարեխիղճ չէ, այլև բարոյական, ընտանեկան։ Նրա ընտանեկան ընկերական շրջապատում երկար ժամանակ քննարկման առարկա է եղել վերջինիս բարոյական նկարագիրը, երբ բավականին երիտասարդ կնոջ հետ է կապվել եւ հեռացել ընտանիքից։ Մելքոնյանը, հիշեցնենք, Արամ Սարգսյանի Հանրապետություն կուսակցության անդամ է եղել։ Նա ոչ միայն անհիմն կալանքներ է սահմանել անմեղ մարդկանց նկատմամբ, այլև 44-օրյա պատերազմում զոհված հերոս Մխիթար Գալեանի հորը՝ Գարիկ Գալեանին է դատել։ Նկատենք, որ Մասիս Մելքոնյանի կենսագրությունը գնալով ավելի այսպես վառ է դառնում բարոյական նկարագրի տեսանկյունից եւ սպասելի էր այն, ինչ Հրապարակ օրաթերթն է գրել։